ცერ კამერან ან ოკე ბარია როგორც ეს აი სოგინძე და შათ ადიქირ მოი ვინძა მარ მეც ბადი მე იარგე აი მაგარტაგი პორცარუ ქალაგედიეთ მიასინ არცაზური ჯვარი არა ბარია როგორც ეს ბალონსირენცანს იჩბესეკ ბალონსირენც ჯიშტე ასაძეს ვორ მეც ბადი მე ერეკესა სერბიდიონ მოთ 60000 დორტუნიკ საათენ გნიშანაგე ვორ ეს კორზუნიმ ბავაგან პორცარუ ე ბავაგან აი ვოლორდი მეც მასტაკედი მეეთ ცერ ვიდეონ დესან ახ არაჩინან კამ ინჩუ ესიკ ეს სერასაძენ ჰამაცაინებ ისფეს ზეღა ვორ მე ვარჩებე და ვორ ასკე მიკანი დარი არა შეძანიმავ ქორძი კერტარ აი სო სტიბაძე ბოლორ ჰაიასტანი ერევანი გეტრონა სალესნელ ანტამალუძელ გატბაზარანელ ვორდე ვინკ იერუტიო მიდერტა აი სიკინ ის ფოხბაძე ჩემ ვორ ეს მარტ ჟო ულტიმეჩა სირბაძე ეს ნიკომენა და ნაგარშიშკოტის այդ մարդը ում մասին դուք խոսում եք պոպուլիստական ալիքի վրա եկավ իշխանության շատ կարճ ժամանակ հետո պարզվեց որ այդ թիմը ունի կառավարչական որևէ ուտություն այդ թիմը ունի երկիրը ղեկավարելու ունակություն այս սարկածախնդիր քաղաքականությունը Նիկոլ Փաշինյանի նախապատերազմյան արկածակ քնդիր քաղաքականությունը պատճառ դարձավ որ պիտի կամ լեգիտիմացրեց պատերազմ ցանցազերծելու ադրբեջանի օրակարգը այնուհետև բացարձակ ապաշնորություն Նիկոլ Փաշինյանը դրսևորեց պատերազմի ընթացքում այդ պատերազմյան նրա քաղաքականությունը դարձան լեցուն է արկածակ քնդրության դրվագներով այս ամենը պիտի բերեին նրան որ հասարակական վստահությունից զրկված Փաշինյանը դիմի կառավարման ավտորիտար մեթոդների շատ պարզ է բացատրությունը ռուսեր իշխանության միակ հենարանը մնացել են ոստիկանական վահանները եւ երեք շատ լավ տեսակ որ քաղաքի մի տեղից մեկ այլ տեղը միջոցառման գործողվելու համար նա ինչպիսի այսպես կոչված կոլցո օպերացիա իրականացրեց Երևանում ըստ էության Երևանի ամբողջ կենտրոնը ազատության հրապարակ ու նրա մերձակայքը ենթարկվել էին տոտալ շրջափակման ընդհանրային պատճառով որ Նիկոլ Փաշինյանը պետք է մասնակցեր մեկ միջոցառման իսկ հազարավոր մարդիկ ցանկանում էին իրենց անհամաձայնությունը հայտնել նրա քաղաքականությանը Հսա ցավոք սրտի ավտորիտարիզմի ցցում դրսևորում է։ Պոպուլիզ կառավարման բացարձակ անունակ ունակ կառավարման ունակության բացակայություն, ցախողում, այս այր այն շխտան կարճը է ասեմ, որը Նիկոլ Փաշինյանին բերեց սիրված ղեկավարից միջև մերժված ավտորիտար ղեկավարի կարգավիճակի։ ես նման երևույթներ միան ինձիկ իշեցնե ես նիպանանեն եմ սուրիայի վարչակարգը որովհետև նին պաները գաբադային սուրիո մեջ եւ որ սուրիո բռնականները դիկատորները հայր զավակ բաշարասադի եւ հայրը ով եք ցերնարգի նին երևույթները գտեսնենք ցերգարձիկով սակայն աս խաղ որքան երգան գտեպի այսինքն բարձե որ փողոցը հոգնելու հուսադելու ցանցանալու ի վիճակի չէ այսինքն ցերգարձիկով որքան ասի շխանությունը պիտի իմանա այս բոլոր վիճակին եւ զինվորության ոստիկանության շնորհիվ կարողանա պաշտպանել իր իշխանությունը ցերգարձիկով ես չեմ ուզում հայաստանի իրականությունը որևէ այլ երկրի հետ համեմատել ձե ես պատմաբան եմ մասնագիտությամբ դուք վկայակոչեցիք եւ զուգահեռներ տարակ ասատների իշխանության հետ գիտեք ասատները երբեք չեն խոստացել դեմոկրատիա կառուցել Սիրիայում դասական իմաստով Սիրիան երբեք էլ դեմոկրատական մշակույթով չի փայլել եւ նրանք այն խոստումները որ 2018-ին Նիկոլ Փաշինյանը տվել էր մեր ժողովրդին ես չեմ իմանում որ նման ժողովրդավարական խոստումներ հաֆես կամ Բաշար Ասադները տված լինեն Սիրիացի ժողովրդին։ Այս առումով Նիկոլ Փաշինյանի պիտի համեմատենք այսօրվա Նիկոլ Փաշինյանին, պիտի համեմատենք 2018-ի Նիկոլ Փաշինյանի հետ, ով խոստանում էր ժողովրդավարության բացարձակ հաղթանակ,
մարդու իրավունքների գերակայություն, մրցակցություն եւ նման այլ գրավիչ ոստումներով են հայկել իշխանության, դուք հարցրեցիք ինչքան այս միջակայքը կարող է շարունակվել։ Ակնհայտորեն Հայաստանում պիտի գտնվեն քաղաքական լուծումներ։ Քաղաքական լուծումները ըստ էության Նիկոլ Փաշինյանի անցուցում հերրասման մասին են, որտեղ այլ քաղաքական լուծում, որը քաղաքական ճգնաժամը վերացնի Հայաստանում, ես անկեղծ ասեմ, չեմ տեսնում։ Հիմա ես կանխատեսում եմ, որ եթե դիմությունը նպատակային գործի, ծավալող շարժումը նպատակային լինի, կարելի է մի քանի ամսվա ընթացքում այդ քաղաքական լուծումները գտնել։ Այդ բայց այդ իմ ասած եթեները հաշվի առնելով, իսկ եթե հանկարծ ձախողենք քաղաքական լուծումների հարցում, Հայաստանում կարող է ցավոք սրտի քաոտիկ երևույթներ լինել, կամ նույնիսկ քաղաքացիական բախումներ, որտեղ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը վերակենդանացման քաղաքական ռեաբիլիտացիայի որևէ շանս չունի։ Հասկանալի է, սակայն ես ինչ որ գիշեփիմ քաղաքացիների հետ, պետք է ասեմ, որ Բարոն Սուրենցյանց իշխանությունը լագավին բավական համար է եւ որոշ տեղեր բավական ատկանալ թույլ չէ, մեջ է տերկնած են լագավին, ինքը գվարի շատ ուժեղ հակահարցակում քարոշական եւ ունի փաստարկներ, որ օգտագործել է, որ որոշ մասնակիցով բավական արդյունավետ են, այսինքն էֆիշիենտ են։ Առաջին փաստարկը, որ օգտագործել է, որ այս իշխան այս շարժումը որ գա, պիտի վերաթարցնի նախկինները, բարձրագույն ինքը ռուսական խաղ է, բարձրագույն Հայաստան Տաշինգին են բադիվումի տաշնակության մեկ բանն է։ Ինչպես պետք է նեն դիմուչը, որ այս մտահոգությունները բարդե, որտեղ որոշ ժողովրդի հատվածը այս բոլորը գտնունի իբր իրականություն եւ դաղամին գարչած է, մեկ չեք դեր կնահատել։ Ես ընդհանրապես չեմ էլ թերա գնահատում, բայց ցանկացած ավտորիտար ռեժիմ կարող է համաշխարհային փորձը ուսումնասիրել, երկու հնարան ունի։ Առաջինը այսպես կոչված ուժային մարմիններն են կամ ոստիկանությունը, երկրորդը մանիպուլյացիան է։ Այսինքն այս առումով օրիգինալ չի Նիկոլ Փաշինյանը, այս մեթոդները բոլոր ավտորիտար ռեժիմների սիրելի գործիքներն են՝ մանիպուլյացիա եւ ոստիկանական պահանջներ։ Հիմա դուք ճիշտ եք նկատում, երկու կոչակ ունի մանիպուլյացիայի այս իշխանությունը։ Մեկի վրա Ռուսաստանը գրված, մեկի վրա նախկիններ։ Նրանց նկատմամբ ֆոբիայով փորձում է կոնսոլիդացնել իր էլեկտորատը կամ հասարակությանը հեռու պահել ընդդիմադիր շարժումներից։ Բայց ես ձեզ հավաստիացնում եմ, նույնիսկ այդ հնարքները շատ շուտով չեն աշխատելու, որտեղ մարդիկ հասկացել են, որ Նիկոլ Փաշինյանը իրենից դուրս բոլորին մեղավոր կարկելու հակ ունի եւ այլևս նախկինի պես այս թեզերը չեն աշխատում։ Օրինակ ես ընդդիմադիր կուսակցության ղեկավար եմ, դեմոկրատական ֆրանկ կուսակցության։ Բացարձակ կապ չունեմ եւ իմ խոսույթով եւ արժեհամակարգով հին համակարգը ամբողջացնող ուժերի հետ։ Բայց մյուս կողմից սև սպիտակի հետ բաժանում ես արհեստական եմ համարում։ Ի վերջո մենք տեսնում ենք, որ հիմա շարժումը ծավալում, որը սև սպիտակի տրամաբանությունից դուրս է, Բագրատ Սրբազանի գլխավորած շարժումը սև սպիտակի տրամաբանությունից ամբողջովին դուրս է, ինքը պոտենցիալ ունի շատ տարբեր քաղաքական ուժերի միավորել, եթե դուք մայիսի 9-ին օրինակ հետևել եք հանրահավաքին, շատ հանգիստ կարող եք տեսնել, որ այնտեղ թե ռուսամետներ կան, թե արևմտամետներ կան, տարբեր տեսակի մարդիկ կան, որոնք Նիկոլ Փաշինյանից հիասթափվել են, մեկը 2018 թվին հենց, մեկը պատերազմից հետո, մեկը վերջի շրջանում, այսինքն ես տեսնում եմ նախադրյալներ քաղաքական եւ հասարակական լայն կոնսոլիդացիայի։ Այո, այնտեղ եկ ուզեմ իշեցնել, որ նաև ասկային ինքնորոշման միությունը ԱԻՄ-ը եւ ասկային ժողովրդական բևերը, որ շատ ուժեղ արևմտամետ կայդրան իրենց, այնտեղ ներկա էին։ Ձեր գարձիկով, սակայն ի՞նչ է պատճառը, որ վարչապետ Փաշինյանը 2018-ին որ եկավ, այլ ուժեր, այսինքն բավական արդիտ կար, որ իրենք բավական դարաժվեին, սակայն մնաց կորզնական կետի վրա քաղաքացիական պայմանագրի եւ դիմացի ներգա ուժը դաղամին մնաց Հայաստան Տաշինքը, Տաշնակտությունը, Հանրապետական Գուսակցությունը։ Ինչու այլ գուսակցություններ չկարողացան
չգարողացան եւ գարձես թե իշխանությունը ավելի ծերմդու երեւ օգնես որ այս դասական ուժերը այսինքն ռուսամենտ ուժերը ինչպես որ իրեն գրենց կարդարեն ռուսական զինագից կգարձեք որ իշխանությունը դիտмам խացավ եւ փորձես որ իրեն ընդդիմությունը դիմաց ներկայ Հայաստան Տաշինքի հանրապետության ուսակցությունը բադի եւ Տաշնակությունը իրեն ավելի ծերմդու երեւ Գիտեք, ես արեմտամետ ռուսամետ բաժանում եմ սպարագային չի տանի, որտեվ շատ հանգիստ կարող են համագործակցության եզրեր գտնել այդ երկու հոսանքները ներկայացնող ուժերը, եթե կան քանոր օրակարգ, ես անձամբ մեծությունը մերժում եմ։ Ես իմ քաղաքական թիմը Բալասավորված արտաքին քաղաքականության կողմնակիցներ ենք եւ կարծում ենք, որ Հայաստանը պիտի բալասավորված հարաբերություններ, բնականոն հարաբերություններ ունենա թե Ռուսաստանի, թե Արևմուտքի, թե Իրանի, եւ թե մյուս գործընկերների հետ։ Դա հնարավոր է Հայաստանի առաջին երեք իշխանությունները իրենց բոլոր տարբերություններով հանդերձ փորձել են մնալ այդ բալանսավորված քաղաքականության ծիրին մեջ։ Ես դա միանգամայն նաանում։ Իսկ ինչ վերաբերում է ձեր հարցին, այո, իհարկե, Նիկոլ Փաշինյանի ձեռնտու ես, որպիսի իր ընդդիմության դերում հանդես գան հին համակարգի ուժերը, որպիսի նրանց թիրախավորելով ինքը կարողանա մոբիլիզացնել հասարակությանը։ Ինչու այդպես եղավ, տարբեր պատճառներով։ Դուք գիտեք, որ քաղաքականությունը մեծ ռեսուրսներ է ուզում, իսկ ռեսուրսներ կա գործող իշխանության ձեռքում եւ հին համակարգը պարունակող քաղաքական ուժերի ձեռքում։ Բայց ես կարծում եմ, շատ շուտով դուք կհամոզվեք, որ սև սպիտակ ներկա նախկին բանաձև այլևս չի գործում։ Դա քարոշական քաղաքական նարատիվ է, որը ասպարեզը բերվել Նիկոլ Փաշինյանի կողմից, նա ընդհանրապես հասարակությանը շերտավորելու բարդ է։ Սևեր սպիտակներ, ներկաներ նախկիններ, հարուստներ աղքատներ, հիմա մի հատ ավելի վատ բան կա։ Իշխանությունը ամեն ինչ անում է, որ տարանջատում լինի հայաստանցի Ղարաբաղցի նաև։ Այո։ Բայց ես վստահեցնում եմ ձեզ, որ արդեն հասարակության մոտ համբերության բաժակը լծված է եւ շուտով այս խրամատավորումներն ու շերտավորումները չեն արտակվում։ Հաջորդ նարատիվը ես կուզեմ փորձել մենք մեկ առ մեկ, այսինքն գործանենք իշխանության փաստակները, այս բոլոր իմ հարցազրույցները վերջին շրջանին ուղված են որպեսի այդ փաստակները, որ իշխանությունը գործել է մանիպուլյացիան աննի ժողովրդին փորձենք հստակացնել։ Երկրորդ փաստարկը, որ ինչ եք ուզում, Նիկոլ Փաշինյանը վերջապես այս իշխանությունը Հայաստանը պիտի դուրս բերի ռուսական ակցիաներին եւ պիտի ուղարկեր, պիտի ուղղվեն դեպի Արևմուտք եւ ասի ռուսական հակառված արգելելու համար։ Իսկ ես օրինակի համար դաղամին չեմ համոզված ոչ մեկ կերպով, որ օրվա իշխանությունները ինձի համար կորզնականորեն շատ ուժեղ ռուսական ճամփարի մեջ էին։ Եվ նույնիսկ նախկիներն ավելի ուժեղ ռուսական քարտ էին։ Ինչ կգարձեք, այս իշխանությունը արևմտամետ ոչ մեկ քիչ ունի, չէ՞ ընդհանրակը լրիվ ռուսական քաղաքական մեջն էր արդեն 6 տարի ի վեր։ Գիտեք, 2022 թվականի սկզբից, երբ ռուս-ուկրաինական պատերազմը սկսվեց եւ այս իշխանությունը դերևս տրվելով արևմտյան նեոլիբերալ շրջանակների քարոշությանը, սխալ կանխատեսում արեց, որ Ռուսաստանը ուր որ է պարտվելու է ուկրաինական պատերազմում, նա սկսեց արտաքին քաղաքականության ռևերսի փորձերանը։ Պաստավորապես մերժեց կարգավորման ռուսական պլանը, որը խարսված էր նոյեմբերին Երակոմ հայտարարության վրա, փորձեց արևմուտքում փնտրել սպոնսորներ երկրի ստրատեգիկ կողմնորոշումը փոխելու միջոցով, որպիսի արևմուտքում գտնված փրկիչների շնորհիվ կարողանա խնդիրները լուծել, ցավոք սրտի կամ օրինաչափորեն, որովհետև համաշխարհային տուրբուլենտության պայմաններում արկածախնդրություն է արտաքին քաղաքական կողմնորոշում փոխելը, մենք հայտնվեցինք ավելի տխուր իրավիճակի մեջ, այսինքն մերժեցինք Փաշինյանի դեմքով
ռուսական պլանը չստացանք կարգավորման արևմտյան պլան եւ մնացինք միայնակ արևմտյան կներեք ադրբեջանի ճնշումների հանդիման։ Նիկոլ Փաշինյանը մի մարդ է, որը ոչ արժեքային հստակ կողնորոշումներ ունի, ոչ արտաքին քաղաքական հստակ կողնորոշումներ ունի, նա մի մարդ է, որ սեփական իշխանությանն պահպանելու համար կարող է մի օր Մոսկվայում կոշիկներ լիզել, մի օր Արևմուտքում լիզել, մի օր կարող է ապավինել նույնիսկ Էրդողանի կամ Ալիևի աջակցությունը, միայն թե սեփական իշխանությունը պահպանի։ Երրորդ տասնարկը, որ շատ դանկավոր է եւ զարմանալի օր է, ինչու Հայաստանի մտավորականները աստիճանան դատարնար եւ իմ կարծիքով ասի պետք է քրեական հալածան քրեական հաշվետվության ենթարկվի։ Մանավանդ հրաբարական կարդա այդպես, այսինքն ոչ թե միայն ժողովրդի մտորդի մեջ YouTube-ներին հարտակներին օրվա իշխանության կարոզիչները բացենեմած այս խոսքը գանտեկնին ասելու, որ այնտեղ երկար գտնվողներու մեծ մասը Ղարաբաղցիներ են։ Ես իբր սպիրկահայ հայրենատարձ կսարսափի մաս խոսքեն, որտեղ շատ հեշտ բաղ ինձ գնան ասեմ, որ դուն պերանատ պագե, աս ալիկ պագե, դուն եկերես Հայաստան խարնելու անտորությունը, դուն Հայաստանցի չես, դեև Հայաստանի պասպորգը գրես, սական եկորդ կարգի կաղաղացի, ինչպես Արցախցին, ինչու համար այս ռուբլաչեն անդատանալ, ասես շատ վտանգավոր կարոշություն է, որ հայկական, հայ ասկային, ֆաբրիկ, այսին կան տերու գմիդի, ինչու համար ասոր չեն անդատանալ, անդիմություն ես կարծեմ մի փոքր դրվակ առաջ հենց այդ թեմային հարադարձա, միջեր ձեր այս հարցը հնչեցնել է, ես ասացի, որ հիմա եղբայրասպանության է կամ եղբայրամերժության է տանում Նիկոլ Փաշինյանը արհեստական բարիկադներ կառուցելով հայաստանցիների եւ ղարաբաղցիների միջեւ։ Այո, դա շատ վտանգավոր բան է։ Նախ եկեք պարզենք, ինչու են ղարաբաղցիները հիմա Հայաստանում կամ արցախցիները։ Նիկոլ Փաշինյանն է Արցախի կործանման ճարտարապետը։ Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունն է, որ հանգեցրել է Արցախի կործանման։ Այսինքն, այդ տասնյակ հազարավոր, 120 հազար մեր քույր եղբայրները իրենց տնից, ունեցվածքից, հայրենիքից, սուրբ գերեզմաններից զրկվել են հենց Փաշինյանի ապիկար քաղաքականության հետևանքով։ Հայաստանը արցախցիների հայրենիքն է եւ նրանք մեր հանրային քաղաքական սոցիալական կյանքում ունեն նույնքան իրավունքներ, ինչպիսի իրավունքներով օժտված են Հայաստանի Հանրապետության մյուս քաղաքացիները, եւ բացի այս ապիկար իշխանությունից որևէ մեկը նման տարանջատում չի դնում։ Նախ սխալ է իշխանության պատկերացումները, որ օրինակ մայիսի 9-ի հանրահավաքին գերակշիռ էին մեր արցախցի քույր եղբայրները, դա իսկապես վերջին շրջանի ամենազանգվածային հավաքն էր, որտեղ բոլոր շերտերը ներկա էին, շատ շերտեր էին ներկա, մեկ-մեկու հետ միասին, այլ հարցերում իրենք գուցե տարակարծիք էին, բայց այդ օրը Բագրատ Սրբազանի խարիզմատիկ անձը և Նիկոլ Փաշինյանի հերրասպան պահանջը նույն հրապարակում ժողովել էր տարբեր քաղաքական տեսակետներ, սոցիալական տարբեր դիրքեր ունեցող անձանց, եւ այո, կային նաեւ բազմաթիվ արցախցիներ, բայց պետք չի տպավորություն ստեղծել, որ այս պրոցեսի շարժիչը արցախցիներն են, չկա նման բան։ Ես շատ լավ Հայաստանը ճանաչում եմ, իմ ծնվել, մեծացել եմ Հայաստանում, շատ լավ ճանաչում եմ այս երկիրը, հարավակի կազմը շատ հեշտ է իմ համար ուսումնասիրելը, կրկնում եմ, այնտեղ հավասարապես հասարակության տարբեր խմբեր, աշխարհագրորեն ամբողջ Հայաստանի մարզերով, այդ թվում մեր արցախցի քույր եղբայրները մասնակից էին, չի կարելի գերակշռությունը տալ մեկ կամ մյուս խմբին։ Հաջորդ պաստարգը, որ շատ ճանաչում եմ ձեր մյուս հարցը, ինչի քրեական հետապնդման չեն ենթարկում, գիտեք, իշխանությունը իրաց ձեռքին է, հիմա շատ բարդ է այդ իշխանության ղեկին գտնվողների քրեական հետապնդման հարց բարձրացնել, բայց անհոգ եղեք, Հայաստանում իշխանափոխություն կլինի եւ ցանկացած ոք
Փաշինյանից սկսած իրենց արարքների համար անշուշտ դրայիրավական գնահատականի կարժում։ Հաջորդ պաստարը, որ պետք է ինչպես է իշխանությունը բավական ջարդեք է խորամանգ է, այսինքն քերազանց ինքը ուժ ունի այս կետի մեջը, որ ինչ եք ուզում, դուք պատերազմ եք ուզում, բարձրապես ասի բոլոր եղածը սահմանազատում է, պետք չէ երկու հարևան երկրներում մեջը սահմանները կծվի, ինչու եք այդ աղմուկները պարտրացնում, եւ դուք ինչ եք ուզում երկիրը պատերազմի դանել, ժողովուրդը դաղավ ինչի հասկանում, որ պատերազմ բերող այս քաղաքականությունն է, որտեղ Ալիևը դիմացը եստած է Հայաստան մթույլ, եւ ամեն օր պիտի չի վերջանաս պահանջները, մինչեւ որ հասցին Կասկադ եւ մենք փանացինք օրբերայի վրա։ Ինչպես կուզեք ժողովրդին հասկացնել, որ ASCII համանազատում չի եղած, որ գա, այլ ընդհանրակ այլ մի անընդհատ մի բան։ Տեսեք, մեր պատմության մեջ եղել են տարբեր առաջնորդներ, որոնք ունեցել են պատվանումներ կամ ոմանց ժողովրդը շատ պատ է հիշել, օրինակ Տիգրան II-ին Բագրատունի Տիգրան Մեծ են ասում, որտեղ նա Մեծ Հայաստանի սիմվոլն է, կամ Աշոտ II-րդ կներեք Տիգրանի Բագրատունի ասեցի ազատ ներերություն, Տիգրան II-ին Արտաշեսյան մենք ասում տվել ենք Մեծ Տիգրան Մեծ պատվանունը, որովհետև նա Մեծ Հայաստանի սիմվոլն է, Աշոտ II-րդ Բագրատունուն Աշոտ երկաթ պատվանունն ենք տվել, որտեղ նա ծովամարտի փայլուն հերոսամարտի ղեկավարն էր, ավելի նոր շրջան կամ ենթադրենք մեծամասնությունը ժողովրդի խորհրդային Հայաստանի վերջին սիրված ղեկավարներից մեկին Կարեն Դեմրճյանին, Կարեն Շինարար էր ասում, իր մեծածավալ տնտեսական բարեփոխումների քաղաքականության շինարարական լայն պրոյեկտների համար Նիկոլ Փաշինյանին մեր ժողովուրդը համարում է մահապետ, եւ եթե պատմությունը մի օր գնահատելու լինի, կասի Նիկոլ մահաբեր անշուշտ, որտեղ նա զոհերի, տարածքային կորուստների, մեր քաղաքական իշխանության եւ ինքնության կորստի պատճառ է դարձել, առնվազն տարակուսելի եւ ծիծաղելի է, որ այս մարդը դեռ հանդգնություն ունի իր որևէ դիմախոսի համարել պատերազմի հրձիկ։ Իրականում Հայաստանում չկա որևէ բանական մարդ, որևէ բանական քաղաքական կուսակցություն, ռացիոնալ, որը դեմ լինի դելիմիտացիային ու դեմարկացիային կամ խաղաղության գործընթացին։ Մենք հասկանում ենք նաև, որ Հայաստանը պատերազմում պարտված երկիր է եւ դրա համար ինչ-որ գիպտ վճարի, դա էլ ենք հասկանում, բայց մենք կամ ընդդիմադիրների զգալի մասը կողմ է դելիմիտացիային, դեմարկացիային, որ առնվազն իր հիմքում ունի մի քանի կարևոր բաղադրիչ, իսկ դելիմիտացիան, դեմարկացիան դա գործընթաց է, որին ուղեկից են մի քանի կարևոր բաղադրիչ, համաձայնեցված կարտես, այո, ինչը մենք հիմա չենք տեսնում, ամբողջ սահմանագծի հստակեցում, այսինքն ոչ թե հատվածային սահմանազատում, ինչը հիմա ենք մենք տեսնում, այլ համապարփակ սահմանազատում, որ նախ սահմանագծվում է ամբողջ սահմանագիծը, որից հետո նոր միայն ձեռնամուխ են լինում փոխադարձ զիջումների, եւ դրա համար էլ երրորդ բաղադրիչը փոխադարձությունն է։ Այն ինչ հիմա տեղի է ունենում Տավուշում, դա հակառակ է Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը, միջազգային իրավունքին, դա որևէ կերպ հնարավոր չի դելիմիտացիա, դեմարկացիա անվանելը, մի շարք պատճառներով։ Առաջին հերթին չկա համաձայնեցված քարտեզ, Ալմատի հռչակագիրը, ինչը հիշատակում է Հայաստանի իշխանությունը, դա համաձայնեցված քարտեզ չի, ընդհանրապես Ալմատի հռչակագիրը չունի սահմանային որևէ չափանիշ, դա ընդամենը քաղաքական դեկլարացիա է առանց իրավաքաղաքական հետևանքի,
Արմատա երջակագրում չկա հղում որևէ քարտեզի։ Ավելին ձեզ ասեմ, հետ սովետական տարածքում դուք չեք գտնի որևէ երկու երկիր, որոնք դելիմիտացիա, դեմարկացիա են իրականացրել հղում անելով Արմատի երջակագրում։ Օրինակ հենց հիմա դելիմիտացիա, դեմարկացիա գործընթացը Ղրղստանի եւ Տաջիկստանի միջև, որոնք դարձյալ Արմատի երջակագիրը ստորագրած երկրներ են, դարձյալ ունեն կոնֆլիկտ եւ լրիվ ուրիշ իրավական հիմքերով է տեղի ունենում այդ գործընթացը։ Բառանքն չկա Արմատի երջակագրի մասին։ Կամ արդեն 20 տարուց ավելի Հայաստանն ու Վրաստանը դելիմիտացիա եւ դեմարկացիա գործընթացի մեջ են, այդ գործընթացում դարձյալ որևէ հեղում չկա Արմատի երջակագրի։ Հետևաբար ֆիքսեցինք Տաուշում չկա որևէ հստակ պարամետր։ Երկրորդը, եթե դելիմիտացիայի, դեմարկացիայի հանձնաժողովի կանոնակարգը հաստատվելու է մինչև հուլիսի 1-ը, այնուհետև դա հաստատվելու է խորհրդարանական հաստատման պրոցեդուրա, նոր տեղի ունենա դելիմիտացիա, դեմարկացիա, այդ դեպքում կարող եք ինձ լուսավորել, թե ինչպես է, որ Տաուշում դա ավելի շուտ տեղի ունենա, միջև այդ ընթացակարգերի ընդունումը դրանց խորհրդարաններում հաստատվելը եւ այլն եւ այլն։ Երրորդը, ինչպես ասացի, համաշխարհային պատմության մեջ չեք կարող գտնել որևէ օրինակ, որ դելիմիտացիան, դեմարկացիան հատվածային լինի կամ լոկալ, ինչպես Տաուշի դեպքում։ Հետևաբար այստեղ դելիմիտացիա, դեմարկացիայի հետ գործ ունենք, գործ ունենք այդ բարերի շահագործման Ադրբեջանի միակողմանի պաշտերը բավարարելու պրոցեսի հետ, ընդ որում Փաշինյանը խաղաղության հարց չի լուծում, Փաշինյանը լուծում է պատերազմը հետաձգելու հարց, ինձ շատ պարզ է, այն կկվի պատմությունը գիտեք, չէ, հայտի հեքիաթ կա, որ կկուն անդադար իր ձագերի զոհաբերում է այն ուսով, որ իրեն մի օր հանգիստ կթողեն, բայց այդպես էլ հանգիստ չեն թողում, որովհետև ակնհայտորեն միակողմանի զիջումները չեն խաղաղության հաստատման լավագույն բանաձևը։ Հետևաբար ով որ Տաուշի հատվածում հանձնումների դեմ է, օրինակ ես, այդ մարդիկ դեմ են ոչ թե դելիմիտացիա, դեմարկացիային կամ խաղաղությանը, այլ կողմ դեմ են միակողմանի ստորացուցիչ զիջումներին։ Մի խոսքով պատերազմին վտանգ է ուժեղանա, որտեղ Ադրբեջանը շատ ավելի հեշտ կգա մեզի պատերազմին, որտեղ մեր ամենաամուր ֆորտիֆիկացված պաշտպանական դիրքերը մենք խորտակում կործանում ենք, Ադրբեջանի չստանալով խաղաղության երաշխիք կամ Ադրբեջանից չստանալով երաշխիք, որ ինքն էլ ազատելու է մեզանից օկուպացված տարածքները ներքին հապի հատվածում, Ջերմուկի հատվածում, Սոր Խոզնավարի հատվածում, Շորժայի հատվածում, Սև Լճի հատվածում, շուրջ 220 կիլոմետր քառակուսի տարածք։ Այսինքն, եթե օրինակ մենք էլ համոզված լինենք, որ Ադրբեջանը իր հերթին դե օկուպացնում է մեզանից օկուպացված տարածքները, գուցե իսկապես մենք էլ քննարկենք Տաուշի շրջանում շոր զիջումներ անելու հարցը, բայց մենք չենք տեսնում նման բան։ Ադրբեջանի խնդիրն է ավելի թույլատրել Հայաստանը, որպեսզի հետո նրան ավելի նվաստացուցիչ զիջումների հակի։ Մանավանդ որ Ալիևը արդեն բացի հանդիկնի խոսելու արևմտյան Ադրբեջանի եւ Իրևանի մասին, այսինքն բնականաբար հասկաշ ունենակ, ուրեմն տեսեք, եթե Ալիևը պատերազմ սկսեր, նա չէր սկսի այս 3-4 գյուղերի համար, որոնք իր համար ստրատեգիկ ոչ մի նշանակություն չունի։ Նիկոլ Փաշինյան դա էլ չի հասկացել, չի հասկացել, որ Ալիևը չի հանգստանալու միջև տրանսպորտային կոմունիկացիաների ապաշրջակում փակման հարցը իր ուզած սցենարով չլուծի։ Միանշանակ նաև կան այլ պաստառներ, որոնք վերադառնանք, սակայն մնալով արցախցիներուն եւ Սպիրկայերուն հարցով, ինչպես կհիշենք, Վարչապետ Փաշինյանը, որ եկավ, ես շատ ուրախացա ողջունեցի
մի շատ գեղեցիկ արդարություն, այսա որ բոլոր աշխարհի 4 զայրերուն աշխարհի ոչ մեկ հայ որ հայերեն արյունը դիրեկտնաբերաբար ավտոմատ Հայաստանի քաղաքացի է, սակայն մենք ճիշտ լրիվ հակառակը դեսանք Մուրադ Պապազյանը որտեղ գերիվ ընտիմատիր է, ես դեպի աշխատական չեմ, հնչակյան եմ, սակայն ինձ համար ահա որ վրտուղեցուց էր որ հայը Հայաստան մուտքը կարգիծվի եւ պատճառները ոչ մեկ արդարացուցիչ ուրիշ հոմենտմենական աշխիկը ասի արևելյևս Հայաստանի մեջ կան հայրենատարձերը, որտեղ երկխաղացի ենք, մենք ընդառաջ մենք մեզի դրվազը միան ծափարելու դիրք, այսինքն մենք միան կարող ենք ընդրել, ոչ ընդրվել, ոչ մեկ դուրս պաշտոն չենք կնալ սպասել։ Արևելևս սպիրկայ 8 միլիոն հայերը կարող չեն գվերգելու եւ ընդրելու Հայաստանի իշխանությունը։ Ինչպես կդախտեսեք, արդյոք երկու իշխանությունները աս հարցը լուրջ են մտի փորձեն դարմանել, որտեղ եթե խոսենք մեն Հայաստանի շահերեն, այսօր Հայաստանը որ 10 միլիոն քաղաքացի ունի եւ սպիրկը իր բայց ուժի դեր ներկրավի 10 միլիոն ազերի դեմ, մենք շատ ավելի ամուր կլինենք եւ ավելի ապահով, իսկ այսօր 2 միլիոնած Հայաստանը որ 10 միլիոն ազերբայջանի որ շատ ավելի լավ զինված է եւ շատ ավելի ֆինանսավորված է, շատ ավելի վտանգված է, ինչ կուզեք ասել, այսօր ուժամ սպիրկը հայերուն։ Գիտեք, որ հայերենից սպիրկ հարաբերությունը գտնվում են ճգնաժամի մեջ, տակնայք որ այդտեղ շատ մեծ է Նիկոլ Փաշինյանի պատասխանատվությունը, դա էլ է ակնհայտ։ Այսինքն վիճելու ոչինչ չկա։ Ես ասում եմ, ինչպես նա շերտավորում է Հայաստանի հասարակության ներսում է շերտավորումներ անում է, այնպես էլ հայության տարբեր հատվածների միջև է անում, ես ինքս հնչական քուսակցությունում բազմաթիվ ընկերներ, բազմաթիվ ընկերներ, ծանոթներ եւ այլն, ընդհանրապես փյուրքի շատ ներկայացուցիչները չփվել են։ Գիտեք, այստեղ նախ պիտի մենք կարողանանք նորովի նոր բանաձևեր տալ Հայաստանի փյուրք հարաբերությունների, որպեսզի ձեր ասած խնդիրը կարողանանք լուծել համազգային համախմբման կամ փյուրքի ներուժի ճիշտ օգտագործման կամ փյուրքը լիդերին իր թիկուն կամուրս գա Հայաստանով, այս նոր փիլիսոփայությունը պետք է դրվի հայերենից սփյուռք հարաբերություններում, նոր դրանից հետո հարկի անդրադառնալ օրենսդրական կարգավորումների, թե ինչպես անենք, որ սփյուռքի ավելի տաղանդավոր կարող ուժերը կարողանան պետական ծառայության մեջ օգտակար լինել։ Այո, նման հարց կա, այո, մեր գործող սահմանադրությունը շատ իսկ սահմանափակումներ է դրել այս հարցում եւ պետք է իշխոր ելքեր գտնել, մի կողմից վտանգի տակ չդնելով Հայաստանի անվտանգությունը, մյուս կողմից սփյուռքի ներուժը օգտագործելու դիտակցմամբ պետք է իշխոր օրենսդրական կարգավորումներ գտնել։ Հիմա ես ոտքի վրա չեմ ուզում այս հարցում իմ պատկերացումները ասել, որտեղ սա մի ամբողջ շատ տարողունակ հարցազրույցի թեմա է, հավատացեք։ Բայց անկախ օրենսդրական կարգավորումներից, այո, ես ձեր հետ համաձայն եմ, Հայաստանը պիտի այնպիսի ներազգային համերաշխություն հաստատի, որ մեր սփյուռքի եղբայրներն ու քույրերը իրենց օտարացած ու խոր չզգան իրենց հայրենիքում, Հայաստանի Հանրապետությունում։ Իսկ Մուրադ Փապազյանի հետ կապված դեպքը հիմա էլ մի լրագրող ունենք, որ հացադուլի մեջ է օտանավակայանում, ինչ ճանաչում եմ Լեոն Նիկոլյանին, ճանաչում եմ, այո, Լեոն Նիկոլյանին ճանաչում եմ, Հայաստան արգելված է, սրանք անթույլատրելի բաներ են, անթույլատրելի բաներ են, որովհետև օրինակ Մուրադի գործին ես մասամբ տեղյակ եմ, անհետ մեղադրանքներով մարդու մուտքը հայրենիք արգելված է, ընդհանրապես չի կարելի հայրենակիցների միջև այդ պատնեշը ձևավորել, ու այստեղ չպետք է առաջնորդվել ներքաղաքական կոնյուկտուրայով, ներքաղաքական փոքր հաշիվներով, բարձրակություններով, կեղծամբաստանություններով, սա անթույլատրելի է։ Ես ինչ կարծեք, այս երևույթին իշխանությունը կփորձի այս խնդիրները նաև արդահանել, թե Վիսբյուրգ եւ թե ինչ որ լսեցին, չեմ գիտեր, որ կային ֆեյք նյուզը, չէ՞ ճիշտ է, որ որոշ եպիսկոպոսներ խնդրած են, բանջարած են Մուրադ Սրբազան Բակրատին հրաժարական եւ կաթողիկոսին, ըստ երևույթին կարծես իշխանությունը կփորձի այս հարցը ավելի ընդարձակ, թե Վիսբյուրգ եւ թե Գեղեցի,
գարձես դե գուզես շեղել այսպեսի ավելի հարցը ավելի քրիսիս ավելի արմատացնել ավելի խոլացնել գիտեք այո իշխանությունը նման փորձեր փորձի անել մանավանդ որ Սփյուռքի հանձնակատարի պաշտոնում մի շատ անհաջող կադր են տրված որը Սփյուռքը մոբիլիզացնելու փոխարեն այո մեկ երկու անգամ ես էլ եմ տարբեր լրաոսից տեղեկություններ ստացել, որ պարակտիչ գործունեությունը փորձում ծառայել Սփյուռքում, բայց գիտեք, անկեղծ ասեմ, հայարակելական եկեղեցին, ինչպես նաև ավանդական կառույցները Սփյուռքի առաջին հերթին ավանդական երեք կուսակցությունների, հետո բարեգործական այլ կառույցների դեմքով կարծում եմ բավարար ամրություն ունեն, որպեսզի իլյուզեր իշխանության սատրանքներին չտրվի։ Ես էլ ասեմ ինձ մի դիտուլադրե գոչ ուղեմ Սփյուռքին որ մի արդոնեք որ իշխանության խնդիրներ նաև հաստին Սփյուռք ինձ մի դիտուլադրե աս փոքր գոչը անանտոստ բավական օդիենս ունի վստահ եմ որ ծերը միջոցով ալ բլոկի մորիտեն եւ իմ ցանը հասցնել այստեղ ուրիշ երևույթ մը կարծես այսօր իշխանության մոտ զինագիստներ այսինքն որոնց կարգիներ բարոն Նիկրան Խզմալյանը եւ այլն կարծես թե սկսած եմ որ այս նամը գնգմի եւ կարծես թե դուրս գալ այսօր կհայտարարեն ուրիշ ճակատի մը գազմովը կարծեք որ արդա խորտանանի որոշ ուժեր հասկացած եմ որ այս նամը այլևս գնգմի եւ պետք է իրեն կամած մը այս հարցեն դուրս գան ես չեմ կարծում ձեր լավատեսությունը չեմ տեսում մեր մի հատ սևդու արևմտամետների խումբ կա Հայաստանում եւ կարծեմ երկու օր առաջ են իշխոր 4 կուսակցություններով ֆորմատ էին ստեղծել ձեր նշած երբարն էլ է ցանկում ես իրենց չեմ հավատում իրենց անկեղծություն իրանք հույսի վաճառականներ են շատ հաճախ արևմտքի անունից սին խոստումներով կերակրում են մեր հասարակությանը ես ընդհանրապես դեմ եմ հակառուսականությանը դեմ եմ հակարևմտականությանը կրկնեցի ես բալասավորված արտաքին քաղաքականության կողմնակից եմ բայց չի կարելի մյուս կողմից արևմտքի անունից բաներ խոստանալ սեփական հասարակությանը որոնք իրականությունից հեռու են օրինակ Արևմտյան դիվանագետները երբեք սին խոստումներով Հայաստանի չեն կերակրել։ Բայց այս մարդիկ, որ ինձ դիրքավորել են որպես արևմտամետներ Հայաստանում, շատ հաճախ սին խոստումներով կապում են հասարակությանը, ինչը շփոթ է առաջացնում հասարակության մեջ։ Ձեր նշած ուժերը իրականում գտնվում են Նիկոլ Փաշինյանի գրպանում, նրանց քաղաքական հավատքն ու կրոնը ոչ թե արևմտամետությունն այլ Նիկոլ Փաշինյանի ծառայելը։ Հասկացած եմ, վերջին հարցումս բավական հետաքրքրական բան մնաց, ասիք որ այս impeachment-ի process-ին չեք հավաճեք ընդայեր եւ ասիք դարձեք որ չի կործելու։ Ձեր կարծիքով ի՞նչ է, որտեղ մենք հստակ եթե աս ցույցերը երկարին եւ այլ ինչպես նշեցիք, մենք կգնանք հայտնել մի վակյումի արջև եւ քաոսի արջև, այսինքն աս խաղը եւ երկայն դեպի Հայաստանը կգնա շատ ավելի լուրջ դեղեր երթալ։ Ձեր կարծիքով ի՞նչ պետք է անենք ասկային դիալոգ, ի՞նչ է մեխանիզմը, որտեղ մենք շատ լուրջ վիճակի մեջ ենք։ Տեսեք, ես ոչ թե impeachment-ին դեմ եմ, ես ասում եմ ծավալվող շարժումը չպետք է կենտրոնանա միայն impeachment-ի վրա, դրա նորաբույթները շատ քիչ են։ Ես ասում եմ, որ պետք է օգտագործի քաղաքական լեգալ պայքարի բոլոր գործիքները, օրինակ խորհրդանական մանդատներից հրաժարվում, օրինակ այնպիսի իրավիճակի ստեղծում երկրում, որ Նիկոլ Փաշինյանը չկարողանա խուսափել հերացումից եւ արտահերթ ընդդուցների նշանակումից։ Ես նաեւ արձանագրում եմ, որ կարճաժամկետ լուծումներ չկան Հայաստանում։ Ես կարխատեսում եմ, որ այս պայքարը կարող է 2-3 ամիս տևել եւ շատ կարեւորում եմ առաջին շարժման ինստիտուցիոնալիզացիան, որը ենթադրում է քաղաքական օրակարգի քաղաքական հարթակի եւ քաղաքական ծրագրի համակցում Երևելի Բագրատ Սրբազանի գլխավորությամբ եւ ես կարծում եմ 2-3 ամսում մենք կարող ենք հասնել միայնպեսի հանգրվանի երբ 2-3 օրով կատվածար կանենք
Հանրապետության մայրաքաղաքի կենտրոնը, հրապարակները, փողոցները եւ ամբողջական իշխանապետության հարցը կարող են լուծել։ Իսկ վերջին հարցումը եւս իշխանությունը ինձ ցեվով հասավ իշխանության, գիտենք հիմա ինչու ինքը իրեն այդ մեկ իրեն գարելի եւ արդոնելի էր եւ այս նույն ուժերը որ այսօր շատ ավելի լայն են, այսինքն իմ քաղաքացիական պայմանագիրը անում է իրենք ճաշիկներ, բայց գիտենք որ քաղաքացիական պայմանագիրներ, սակայն այսօրնին հսկա լայնանալած հոսակ ցախեն աչ կենտրոն արեմդամետ ուսամետ հայամետ եւ այլն եւ այլն եւ վրան արևմետ եկեղեցին եւ սպյուրքին մեծ մասը, ինչու իշխանության գարելի էր այս բոլորներ, իսկ որ մյուս կողմերն այսպիսի ոստիկանություն, փիլտ ուժեր, ամեն ինչ կգադարվի։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը իրականության զգացումը կորցրել է, նաեւ արժանապատվության զգացումը։ Նրա ձեր կողմից հիշատակված մոտեցումը դրա հետևանքն է։ Օրինակ, երբ որ տեսեք, ինքը 6 տարի առաջ Սերժ Սարգսյանին ասում էր՝ դուք կորցրել եք իրականության զգացումը։ Բայց պարզվեց, որ Սերժ Սարգսյանը այդքան էլ չէր կորցրել իրականության զգացումը, որովհետև նա գերադասեց խաղաղ հեռանալ, առանց այլու թափելու, առանց ներքին խշտություններ հրավելու։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ինքը չէր դիտակցում առաջին, որ ընդհանրապես հայտնվել է ոստիկանական բանների փեշերի տակ։ Նման ձևով երկար ինքն իշխանություն չի կարող պահել Հայաստանում, եւ ինքը ուզի թե չուզի, մի օր առերեսվելու է այն փաստի հետ, որ Հայաստանի հասարակության կողմից բանտարկված կամ փակված է մնալու մի կետում, որտեղ այդ պահին գտնվում է։ Իր կամքով չի, որ տեղափոխություն տեղի ունենա Հայաստանում։ Մենք այսօր քաղաքական աղբահանության խնդիր ունենք եւ այդ գործընթացը իրականացնենք անկախ Փաշինյանի կամքից եւ օգտորտանքներից։ Ես գուսամ որ շատ շուտ այդ իրականություն հասկնա եւ ես գուսամ որ հերանար ոչ թե վաղարդու, այլ երեք գիշեր իմ արտունես ավարտած է, սակայն սպիրտն այն ինգլիսե եթե ոյ սրդի մտքի խոսք ունի գամ ոյ մե խոսք խնդրեմ արա մեզ քաշը ցեզ ազատ։ Ես ընդհանրապես շատ կարճ կասեմ։ Այո, մենք պատերազմում ծանր պարտություն ենք գրել, բայց դա ճակատագիր չի։ Դա մարտահրավեր է, որից մենք արժանապատվորեն կարող ենք դուրս գալ։ Ես փյուրքի մեր եղբայրներին, քույրերին, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը հավերժ է, եւ այդ դիտակցումով մենք առաջիկա ամիսներին եւ տարիներին կհաղթանենք բոլոր դժվարությունները։ Պարոն Սուլենցյան, շնորհակալ եմ եւ նախքան բաժնի գուզեմ ասել, ես ասնավես կխոստանամ եւ գուսամ բոլոր հայացքը խոստանա, որ երբեք չի լավնենք, որ անգամ միևս ոսապ կա եւ ասկը այս աստիճան բարակդե մեր ուժը մեր միասնությունն է եւ ասված մի առած չէ, նույնպես չկա իշխանություն մեզ այս աստիճան բարակդե, պիտի մնանք միագամ եւ համախմբված։ Շնորհակալություն պարոն Սուլենցյան։ Նիկոլ Փաշինյանը հեռանալու է, հին համակարգը չի ռեստավրացվելու։ Անոք երեք, կարծում եմ, մենք որակապես նոր եւ ավելի սոլիդ իշխանություն ունենանք։ Դարձյալ շնորհակալություն այս խիստ հետաքրական եւ խիստ պրոֆեսիոնալ հարցազրույցին, որ ինձ շնորհեցիք, ինձ համար մեծ բադիվ էր եւ մեծ հաճույք, բանամանդ որ ցեր մաղարտակով փորձարի այսօր քաղաքական եւ պատմական որոշ գրնամոսեւ որոշ բաներ ծոլվեցա իհարկե անկայանն եմ, որ մեկը խոսի շատ ավելի փորձարի հետ իր աշխարհը բարձրանա, եւ շնորհակալություն գայտնեմ, որ դեմ ինձ այսօր իմ գիտությունս մեկ աստիճան բարձրացուցիք։ Շնորհակալություն եւ բարի գիշեր։ Ես շնորհակալ։ Շնորհակալություն։